ránk jönnek hasna mi. Földöc meg szurap, aspán mer anzi. Mosa kizer kicel fapász felec, hagy szurup opíz, meg se aztán kerec, vaj me se aztájok kapac gerjenk, hími ellerenk, vaj me se aztájok kapac gerjenk. Անու շան շախ նզարյան, կամեր արդյոմ շախ նզարով։ Մենք անցանք ոստիկաններից հետը, որ նկարենք են ֆիդայինն են նոր դուս են եկի, հետ մոմենտ սկսվավ մաղոցը, ջարդոցը, ու ես գնում էի, ինձ լիշնը ծեցիլն ոստիկանները, եվ ասում եմ ես լրագրող եմ, միջազգային, ասում են մեր… Այս դարիների ընթացքում շատ է խոսվել այն մասին, որ թե մեր ֆինանսավորումը որտեղից է, ովքեր են մեզ օգնում ֆինանսավորում։ Այդ մասին մենք բազմիցս բարձրացնել ենք, արդյոք օգտվելով ես կուզեի նորից այդ մասին խոսել, ասելով, որ մենք մեր հույսը կապում ենք միայն ու միայն հայկական աղբյուրի, այսինքն այսօր գոյություն ունեն աշխարհով մեկ սփռված հայեր, որոնք մտահոգ են մեր երկրաբակայով, մեր հույսը եղել է միշտ անհատ հայրենասեր հայ մարդիկ, որոնք իրենց հնարավորության սահմաններում օգնել են մեզ մինչ այսօր։ Հայաստանում շատերի համար հստակ է, որ մեր երկրում արմատական փոփոխություններ են պետք, սա նորություն չէ, դարիներ է այս միտքը կա, դարիներ է այս պահանջը կա, ցանկությունը կա, սակայն քչերն են հասկանում, որ մենք շատ ժամանակ չունենք այդ արմատական փոփոխությունը իրականացնելու համար։ Մենք այն ուժն ենք եղել, որ դարիներ է բարձրացնում ենք, ասելով, որ Հայաստանում իշխանությունները ընդրություններով չէ, որ կազմակերպ ձևավորվել է, այլ իշխանությունը զավթված է, ուստի այն իշխանությունը, որ զավթված է, ուրեմն ընդրություններով հնարավոր չէ փոխել այդ զավթող ուժին։ Մենք այն ուժն ենք եղել, որ միշտ բարձրացնել ենք, ասելով, որ Հայաստանում ընդրություններ գոյություն չունեն, դա ընդամենը ֆիկցիա է, ցև է աշխարհի երեսին դոզ փչելու նպատակով։ Սակայն շփախտապար շատերը մեզ չեն լսել, քաղաքական ուժերին ես նկատի ունեմ, և մենք ստիպված ենք եղել ձևավորել մի շարժում, որը հնարավորինս կարճ ժամկետում պետք է այդ խնդիրը լուծեր, այսինքն առանց ընդրությունների պետք է փոփոխություն տեղի ունենա։ Այդ փոփոխությունը երբ պետք է տեղի ունենա, պետք է սпасել 17-ի 18-ի ընդրություններին, բնականաբար ոչ միայն նրա համար, որ ընդրություններով հնարավոր չէ փոփոխություն իրականացնել Հայաստանի ներս, այլ նաև նրա համար, որ մեր ռեսուրսը չի բավարարելու մինչև այդ, այսինքն երբ մենք 2-3 տարի առաջ մտահղացել ենք այս ամբողջը, մենք հաշվարկել ենք, որ մենք չունենք 5 տարի, 6 տարի մեր առաջ, մենք ընդամենը ունենք 2-3 տարի, այսինքն դա լինելու էր կամ 2015-ին կամ 2016-ին, և ամիսների ընթացքում երկար մտորումներից և քննարկումներից հետո մենք եզրակացրել ենք, որ այդ փոփոխությունը պետք է անել արվի 2015-ին, ասեցի գլխավորապես որ պատճառով, գլխավորապես այն պատճառով, որ օրեոր մեր ռեսուրսները բակասում են, ես նկատի ունեմ ահագնացող արդակախտը, որ կա, այսինքն այնինչ մենք այսօր կարող ենք անել, 2 տարի հետո հնարավոր չէ մեզ դա անել, չենք կարողանալու անել, որտև նաև արդակախտողների զգալի մասը նաև ակտիվ ուժն է, որ դուրս է գալիս, ուստի հնարավորինս պետք է ընտրել այնպիսի ժամկետ, որ մեր ռեսուրսը կարողանա բավարարի և այդ փոփոխությունը իրականացնի։ Բնականաբար երբ 2015, ապա դա պետք է լիներ ամենա, այսպես ասած, ճիշտ մտածված ժամկետը, մենք մտածել ենք դա պետք է լինի ապրիլի ամսվա մեջ, ինչու՞ չէ նաև ապրիլի 24-ին, նաև նկատի առնելով բազմաթիվ հանգամանքներ, որի մասին կարելի է երկար խոսել։
մեր գործունեությունը, որ մենք Սադրաբաթ շարժումով ենք սկսել, հետո նա վերապոխվել է նախախորհրդարանով, նախախորհրդարանը այսօր արդեն դարձել է հիմնադիր խորհրդարան, հայրամյա գարանց ռեժիմի տրոշ բարձրացրած, մենք գնում ենք մեր նպատակին։ Այս ընթացքում բազմաթիվ են եղել այդպիսի ապատեղեկատվություններ, հա, դեզինֆորմացիա։ Մենք վստահ ենք, որ այստեղից իմաստնավոր է դեպի Ռուսաստան, այս ռեժիմի կողմից, ռեժիմի աշխատանքի շնորհիվ նաև, այնպիսի զեկուցումներ են գնացել, որ այս ուժը հովանավորվում է Արևմուտքի կողմից։ Բնականաբար դա այդպես չէ, մենք միշտ ասել ենք, որ մենք միշտ խոսել ենք նաև Հայաստանը կենտրոն թիրքերից, մենք այո դեմ ենք եղել որևէ վերպետական գազմագերբության մեջ ընդգրկվելուց, դա լինի Եվրամիություն, թե ԵԴՄ։ Սա չի նշանակում, որ մենք դեմ ենք առհասարակ Արևմուտքին կամ Ռուսաստանին։ Նորից եմ ասում, մենք կարող ենք հաստատում կատարել, որ վերջապես Հայաստանում ձևավորվել է մի ուժ, քաղաքական մի ուժ, որը ունի արժանապատվություն, և իմ համոզմամբ քաղաքականության մեջ առաջնահերթ դեր պետք է ունենա արժանապատվությունը։ Եվ եթե այս 20 տարիների ընթացքում Հայաստանի քաղաքական խավի և Ռուսաստանի հարաբերությունները եղել են ի վնաս Հայաստանի, այսպես ասած, վասալային հարաբերություններ, ապա այս հարցում մենք Ռուսաստանին չենք մեղադրում։ Ռուսաստանը ունի ինքն իր շահերը։ Այստեղ բնականաբար մեղքը եղել է այս 20 տարվա հայկական ճակերտավոր, հայկական քաղաքական էլիտայի ստրգամտությունը։ Ուստի եկել է ժամանակը ձևավորվելու, և բարեպաշտաբար ձևավորվել է հանցին մեր շարժման մարդկանց մի խումբ, մի խավ, որը առաջին հերթին ձերբազատված է այդ ստրգամտությունից։ Այսինքն մենք ոչ միայն դեմ չենք Ռուսաստանի և կամ Եվրոպային, այլ ավելին մենք այն ուժն ենք, որ գիտակցում ենք, որ առանց գործակցելու դվյալ ուժերի հետ հնարավոր չի վերջապես համապատասխան գործունեություն վարել ռեգիոնեն ներս։ Այո, մենք, ինչպես ասեցի, քանի որ խոսում ենք Հայաստանակենտրոն դիրքերից, հնարավոր է, որ դա տարբեր աշխարհակահայական կենտրոնների համար դուր չկա, բայց ես համոզված եմ, որ վերջ-վերջո բոլոր այդ կենտրոններն էլ հաշվի են նստելու այս փաստի հետ, այսինքն եթե Հայաստանում կա մի ուժ, որը ինքն իրեն դեր է զգում այս 42,000-ի վրա, բնականաբար այդ բոլոր աշխարհակահայական կենտրոնները հաշվի են նստելու տվյալ ուժի հետ։ Այսպես, ռազմավարական իմաստով ասեմ, որ մեր պատկերացրած Հայաստանում մենք տեսնում ենք նաև ռազմավարական գործակցության շարունակությունը Ռուսաստանի հետ, ինչպես նաև մենք տեսնում ենք Իրանի հետ նույնանման գործակցություն։ Նորից եմ ասում, այս ամբողջը պետք է դիտել գործակցության շրջանակում, այլ մենք ոչ այսօր, ոչ էլ ավագային պատրաստվում ենք ընդդեմ այս կամ այն աշխարհակական կենտրոնի դեմ դրոշ բարձրացնելու։ Ուրեմն, ի տարբերություն նախորդ բոլոր փորձերի իշխանապողության, մենք միակն ենք, որ ասել ենք, որ բայքարի դրամապահանչունը պիտի լինի սիստեմից դուրս, և մտահղացել ենք հիմնադիր խորհրդարանը ստեղծելու գաղափարը, որը ինչ-որ պրոցեսից հետո դեղի ունենալու դրա լեգիտիմացումը, որը մենք դրան մոտենում ենք։ Ուրեմն, երբ մենք ստեղծում ենք այլընտրանքային մի մարմին, որը պատրաստվում է երկրի ղեկը վերցնելու իր ձեռքը, այդ մարմինը ուստի տարբեր ուղություններով աշխատանք է տանում, այսինքն այս 2-3 տարին մենք իզուր ժամանակ չենք անցկացրել, և ավելի շատ մենք այսօր պատրաստվել ենք ոչ թե ինչպես ենք հերացնելու այս ռեժիմին, այլ հերացնելուց հետո ինչ ենք իրականացնելու, անցումային փուլ ինչպիսին է լինելու, անցումային ռազմավարությունը ինչպիսին է լինելու, ինչ փոփոխություններ են լինելու, մինչև նոր լեգիտիմ ընդրություններ դեղի ունենան, և այլն և այլն։ Այս իմաստով մենք նաև Հայաստանը դարբերվելու է և Եգիպտոսներից, և ուկրաինական մայդաններից։ Այսինքն, երբ որ մի ուժ գիտի
հրաբարակ դուրս գալուց հետո հաջորդ օրը ինչ է անելու եւ ոչ միայն հաջորդ օրը, այլ նաեւ քիդի ռեժիմը հերաշնելուց հետո անցնող ամիսներին ինչ է անելու։ Բնականաբար այստեղ անորոշություն եւ քաոս չի լինելու։ Այսինքն եկիպ դոսում ժողովուրդը ըմբոստացել էր, ժողովուրդը բորդքացել էր, դուրս է եկել հրաբարակ, սակայն հաջորդ օրը ինչ են անելու, դվյալ բահին փողոցում էին որոշում վաղը ինչ էին անելու։ Այս դեպքում մենք դարբերվելու ենք եւ եկիպ դոսներից եւ Ուկրաինաներից։ Ես կուզեի նաև հիշատակել, քանի որ Ուկրաինայից հիշեցինք, քաղաքացիական պատերազմից շատ է խոսվել եւ խոսվում, որ Հայաստանում հնարավոր է քաղաքացիական պատերազմ այսպես ամբես։ Բնական է, կարող է պատահի, որ ինչ որ օդար ուժեր փորձեն հրահրել այդպիսի բան, սակայն ես ասեմ, որ Հայաստանում այդ պոտենցիալը չկա։ Հայաստանը երևի մոնոէթնիկ բնակչությամբ մատների վրա կարելի է հաշվել աշխարհում, այսքան մոնոէթնիկ բնակչություն ունեցող ժողովուրդ ազգ։ Այստեղ չկան մեր ժողովրդի մեջ ինչ-որ խմբավորումներ, որը մեկը մյուսի, այսպես ասած, դեմ պատրաստ է մարդնչելու։ Այդպիսի բան գոյություն չունի։ Հայաստանում գոյություն ունի վի ընդամենը մի քանի դասնյակ հարստացած ընտանիքների եւ գեղեկված ժողովրդի։ Այս տարբերությունը կա, այսինքն բնականաբար եթե այդպես է, ուստի Հայաստանում հնարավոր չի քաղաքացիական պատերազմ, այսինքն մի քանի դասնյակ օլիգարխիկ ընտանիքները, որոնք իրենց հարստությունը մեծամասամբ թիզել են մեր ժողովրդին գեղեկելու արդյունքում, հնարավոր չի, որ այդ մարդկանց վարձկան խմբերի եւ ժողովրդի մարդնչումը կոչել քաղաքացիական պատերազմ։ Դա հնարավոր չի։ Ավելին ասեմ ցեզ, որ մենք առաջի օրվանից այսօր էլ միշտ խոսել ենք հնարավորինս անցնցում փոփոխությունից, այսինքն մենք որ պատահոք ենք, որ փոփոխությունը պետք է լինի անցնցում։ Բնականաբար այստեղ մեծ դեր է խաղալու Արցախի հանգամանքը, Արցախի բնակչությունը, այնտեղի մեր կազմակերպվածքը հարասարակ, մեծ դեր է խաղալու հայկական բանակը, որի հետ մենք միշտ աշխատել ենք, այսօր էլ ենք աշխատում եւ մեծ հույսեր ենք պայպայում մեր բանակի արգայության շնորհիվ նաեւ դեղի ունենալու անցնցում այդ պրոցեսը։ Կուզեմ ասել, մենք է, որ մտահոգ ենք, որ պետք է փոփոխությունը լինի անցնցում։ Եթե հակառակորդը, այս դեպքում նկատի ունեմ ռեժիմը, այս հորդորը չընկալի եւ փորձի դիմել բռնության, ապա այդ բռնությանը կստանա բռնություն։ Մենք այն ուժերի նման չենք, մինչ օրս, որ ժողովրդին հրավիրել են փողոց եւ դրանից հետո թողելով ժողովրդի մենակ փողոցում, իրենք գնացել են իրենց տները, մի մասը թեյ խմելու կամ մի մասը չգիտեմ ինչ անելու։ Մենք այս հարցին չենք մոտենում սոսկ լոգ իշխանապողություն որպես երևույթ, հա, որ Բողոսին հերաշտում ենք, Թորոսին բերելու։ Ոչ, այդ չէ մեր նպատակը։ Մեր նպատակը, գլխավոր նպատակը բարձ է, ինչ է, վերջապես ստեղծելու մեր գումից, հայերի գումից երկար հարյուրամյակներ երազած հայկական պետություն։ Մեր գումից այս պրոցեսը ոչ թե լոգ ռեժիմապողություն է, իշխանապողություն է, այլ բարին բունի մաստով ազգային ազդակրական պայքար։ Այդ է նաև պատճառը, որ մենք դոգորված ենք վճռականությամբ եւ որևէ ուժ մեզ չի կարող, այս հողի վրա մեզ չի կարողանալու մեր ընթացքից կասեցնել։ Այս մեզ դիմադրող ուժը ոչ թե Արցախի բնակչությունն է, այլ ըստ էության Երևանն է, Երևանի ադմինիստրացիան է, այսինքն մենք շատ լավ գիտենք, որ Արցախի ադմինիստրացիան չի կարող չենթարկվել Երևանի ադմինիստրացիային։ Շանկլուխը այստեղ է տաղած, Երևանում է տաղած, եւ մենք ըմբռնումով ենք մոտենում Ստեփանագերդյան ադմինիստրացիայի այս չղացկումներին եւ մենք երբեք չենք պատրաստվում այդ մարդկանց հետ, այսպես ասած, հագաթիր կողմերում լինելու։ Այդ օրը մենք գնալու ենք անկախ այդ բոլոր հայտարարությունները, որ դեղի են ունեցել այս օրերի ընթացքում կազմակերպված ցևով, մենք գնալու ենք մեր տուն, մենք վստահ ենք, որ մեզ ոչ ոք չի կարողանալու խանգարել։ Ես համոզված եմ, որ ոչ մի փախում չի լինելու,
մենք գնալու ենք մեր ցայնը բարձրացնելու ենք, այսինքն այս դարիների ընթացքին փորձել են մեր ժողովրդին Երևանը փորձել է Արցախի ժողովրդին բարդացրի այդ լագերային վիճակը, որ քանի որ գիսաբադերազմական վիճակում ենք գտնվում, ապա ազատ խոսքը միայն ու միայն վնաս է, մենք կարծում ենք ուղիղ հակառակը, ուստի գլխավորապես նաև գնում ենք, բացի նրանից որ գնում ենք մեր ժողովրդին երազեկելու եւ հրավիրելու ապրիլ 24-ին մեր պատկերացրած պայքարին մասնակցելու, բացի սրանից մենք նաև գնում ենք մեր ազգագիստերին եւ այդ տեղի ռեժիմին բացադրելու, հասկացնելու, որ ժամանակ եկել է ազատ խոսելու, ժամանակ եկել է, որ մարդիկ իրեն գրեց կարծիքը հանգիստ պետք է բարձրացնել, եւ այս ամբողջից, այս բոլորից պետք չէ վախենալ, ընդհակառակը այդ ամբողջ, այսպես ասած, ազատ կարծիքը արդահետվելը մտահոգությունների բարձրացնումը, դեպատները ուղիղ եթերով ինչու՞ չէ, վերջապես ազատ շունչը, որը այս 20 տարիների ընթացքում ասեցի ինչ պատճառով փորձեր են արգելել, այս դափում պետք է կանդվի։ Մենք նաև գնում ենք այս նպատակով, եւ եթե դեղի իշխանությունները Արցախի դեմ են ազատ խոսքին, ազատ կարծիքի արդահայտմանը, ապա թող խնդրեն բարձրացնեն, եւ թող փորձեն այդ հիմնավորումը հրաբարակավ ներկայացնեն, եւ ինչու՞ չէ նաեւ մեր բանավեճերով ներկայացնեն, գուցե իրենք ինչ-որ բաներ գիտեն, որ մենք չգիտենք, թող հիմնավորեն, սակայն այդ հիմնավորումը պիտի ժողովուրդը լսի։ Իշխանություն գոչեցյալը ժողովրդի ձարան է, այլ ոչ թե իշխողը, այլ ծառայողը ժողովրդի։ Վերջապես այսօրվա ռեժիմը սա պետք է հասկանա, որ եկել է ժամանակը, որ Հայաստանում ասելով ես նկատի ունեմ 42,000-ը, այս տարածքում պիտի ձևավորվի քաղաքական մի խավ, կառավարման մի համակարգ, որոնք մարդկային ամիսի որակով պիտի ամիսի որակի մարդիկ պիտի լինեն, որ միայն ու միայն գալու են ծառայելու, այլ ոչ թե լապելու, կրպելու, գեղեկելու, որը մինչ օրս եղել է։ Այս փոփոխությունը իրենք ուզեն թե չուզեն տեղի ունենալու, ենք դրանում չենք կասկածում։ Ժիրարդ Սեֆիլյան, հատուկ անտիտապորի լսարանի համար։